Հայաստանը երբևէ չի ունեցել հանքարդյունաբերության ոլորտի ռազմավարություն, ինչը և Համաշխարհային բանկի 2016 թվականի զեկույցում որակվել է որպես մեծ բաց թողում։ Այժմ Համաշխարհային բանկի աջակցությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նախաձեռնվել և իրականացվել է հանքարդյունաբերության ոլորտի զարգացման ռազմավարություն ծրագիրը։ Ծավալուն այս փաստաթուղթն արդեն երրորդ անգամն է լրամշակվում, վերջնական տարբերակը դեռ պատրաստ չէ։ Որոնք են այն խնդրահարույց կետերը, որոնք անտեսվել և պատշաճ արձագանքի չեն արժանացել։ Համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Օլեգ Դուրգարյանը մի շարք կետերի վերաբերյալ դժգոհություններ ունի։ Ոչ միայն առկային վիճահարույց կետեր, այլ շատ առաջարկություններ և կարևորագույն կետեր դուրս են մնացել ռազմավարությունից։ Դե պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետության համար հանքարդյունաբերության ոլորտի զարգացման ռազմավարությունը մշակելը շատ կարևոր գործընթաց է, որտեղ ոլորտը ինքնին հանքարդյունաբերության Հայաստանի Հանրապետություն ձախողած ոլորտ է և ունենալ այդպիսի փաստաթուղթ և ոլորտը զարգացնելու համար մեծ հերանկարներ շատ կարևոր է։ Ըստ Օլեգ Դուրգարյանի, հանքարդյունաբերությունը Հայաստանի համար ձախողված ոլորտ է, ուստի կարևոր է ռազմավարության փաստաթուղթը հենց սկզբից ճիշտ մշակվածներ դնել։ Ամենա վիճահարույցը այն է, որ այն առաջարկությունները, որոնք որ հատկապես քաղ հասարակության և ԱՃԹՆ խմբակցությունը և առհասարակ քաղ հասարակությունը առաջարկություններ է արել և դրանց մեծ մասը անտեսվել է կամ ընդունվել է մասնակին մի քիչ շատ լայն է ասված, մեծ է ասված, այսինքն ինչ-որ բաներ սենց ռազմավարության մեջ մտել են, բայց իրենք չեն արտացոլում այն առաջարկությունները, որոնք որ տեղ են գտել տվյալ ռազմավարության մեջ։ Փաստաթղթի մեջ ամենավիճահարույց մասն Օլեգ Դուրգարյանի համար տեղական ժողովրդավարության խախտման և հանքարդյունաբերության դաշտից դուրս դրույթների առկայությունն է փաստաթղթում։ Առաջարկվում է Հայաստանի Հանրապետությանը մշակել համայնքներում համհանրային լսումների տապալման իրավական հետևանքների առաջացման ընթացակարգեր։ Այսինքն դա այն խնդիրը չէ, որով պետք է օրինակ ռազմավարությունը դրանով զբաղվեր և կարծես թե փորձ է կատարվում ևս մեկ անգամ հզորացնել, ուժեղացնել մեխանիզմները, փորձել ուժեղացնել կոնկրետ հանքարդյունաբերողներին, այսինքն տվյալ ոլորտում տնտեսվարողներին, ի հաշիվ համայնքի իրավունքներին։ Ռազմավարության ներկայիս փաստաթղթի մեջ ներառված չեն այն առաջարկությունները, որոնք ուղիղ կապված են հանքարդյունաբերության ոլորտի հանդեպ քաղ հասարակության, վստահության, գործոնի բարձրացման և համայնքային զարգացման հետ։ Առաջարկվել է, որպեսզի ռազմավարությունը ուղեր ցղի, այսինքն նաև իր մեջ ներառի այն, որ Հայաստանի Հանրապետությունը ունենա հանքարդյունաբերության հետևանքով առաջացած բնապահպանական, առողջական, սոցիալական խնդիրների և վերահանման, գնահատման և փոխադուցման, հետևանքների փոխադուցման մեխանիզմներ։ Եվ այդպիսի բաներ տեղ չեն գտել ռազմավարություն, այսինքն դա անընդհատ առաջարկվել է և անընդհատ ամենամեծ բանը, որ ինչ-որ կա, այս պայն այն, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է մշակի ռիսկերի գնահատման կամ մոնիտորինգի, այսպիսի ասած, ընթացակարգ, այսինքն խոսքը հետևանքների վերացման, մարդկանց փոխհատուցման, պատճառված վնասների փոխհատուցման մասին ընդհանրապես խոսք չկա։ Մի շարք հասարակական կազմակերպություններ առաջարկությունների փաթեթ են ներկայացրել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն, սակայն առաջին նախագծի քննարկման ժամանակ արդեն պարզ էր, որ առաջարկությունների դրցակը փաստաթղթում տեղ չի գտել։ Եթե համայնքը իրականում դեմ է ծրագրին և ուզում է իր կարծիքը արտահայտել, դեմ արտահայտման վերաբերյալ որևէ դրույթ չկա, թե ինչ պետք է արվի, եթե համայնքը դեմ է հանդես գալիս, որովհետև հասարակական լսումների տապալումը ըստ էության համայնքի դիրքորոշման ներկայացում է։ Համայնքը ունի այդ իրավունքը դեմ լինելու որևէ ծրագրի, բայց ռազմավարության մեջ նշվում է, որ պետք է պետությունը իր դիրքորոշումը տվյալ ծրագրի նկատմամբ։ Սա նշանակում է, որ եթե պետությունը դիրքորոշում է տալիս, ապա ինքը հաշվի չի առնելու էլ համայնքի կարծիքը, որովհետև ինքն ասում է, այս ծրագիրը պետք է իրականանա։ Այս առումով ոտնահարվելու են համայնքների բնակիչների իրավունքները և ճնշում է գործադրվելու համայնքի նկատմամբ իրավական հետևանքների տեսքով։ Փաստաթղթում ի դեպ հասարակական կազմակերպությունները դիտվում են որպես աղմուկ բարձրացնող, բնապահպանական շարժումներն էլ բացական են ներկայացվում։ Հանրային լսումները մեզ մոտ իրականում ձևական բնույթ են կրում։ Լսումներին մասնակցում են
քիչ թվով մարդիկ, հիմնականում կան դեպքեր, երբ լսումների մասնակցում են ընկերությունների կողմից բերված մարդիկ, աշխատողներ կամ նրանց շահերը կիսող մարդիկ եւ հասարակ բնակիչները կամ տեղյակ չեն լսումներից կամ չեն կարողան իրենց իրավունքներն ու շահերը պաշտպանել, այս առումով խնդիր է առաջանում, պետք է հանրային լսումների ընթացակարգը եւս բարեփոխվի, որպեսզի համայնքը իրապես մասնակցի եւ ունենա ձայնի իրավունք ասելու դեմը թե կողմը։ Ըստ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության առաջարկի, հողը եւ ջուրը հանքարդյունաբերողին պետք է հանձնվի պարզեցված ընթացակարգով։ Քանի որ Հայաստանում ընդերքը պետությանն է եւ նախարարությունը կարող է միայն ընդերքը տալ, բայց հողը համայնքին է կամ մասնավորինն է, այս դեպքում համայնքն ու մասնավորը պիտի որոշի իր հողի ճակատագիրը, այստեղ փորձ է արվում, որպեսզի ընդերք օգտագործման թույլտվության տրամադրումից հետո պարզեցված ընթացակարգով հողը տրամադրվի ընդերք օգտագործողին։ Սրանով խախտվելու է մարդու սեփականության իրավունքը, ինչը սահմանադրությամբ է պաշտպանված։ Սա մենք խնդիր ենք համարում եւ առաջարկել ենք ընդհանրապես անել եւ ընդհանրապես հանքարդյունաբերություն մեզ մոտ առաջատարը չէ տնտեսության մեջ, չի համարում ռազմավարական առաջնահերթություն այլևս, եւ չպետք է միայն այս ոլորտի համար, հողի համար պարզեցված ընթացակարգ լինի։ Փաստաթղթում առկա են նաեւ դրական կետեր։ Ի վերջո, հանքարդյունաբերության ոլորտի զարգացման ռազմավարության նպատակն է ոլորտի կարգավորմանն ու առաջընթացին օժանդակելը, ինչպես նաեւ այն կոգնի ապահովել, որ հանքարդյունաբերությունն ունենա դրական եւ օրինաչափ դերակատարում Հայաստանի կայուն զարգացման եւ տնտեսական աճին նպաստելու հարցում։ Վերջինիս պետք է միտված լինի տնտեսության երկարաժամկետ զարգացմանը, բնական ռեսուրսների արդյունավետ շահագործմանը, բնապահպանական եւ սոցիալական ռիսկերի կառավարմանն ու նվազեցմանը, ինչպես նաև եկամուտների համաչափ արդարացի բաշխմանը։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։